Ճակատագիր, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը շատ ուշադիր դիտեք և ուշադիր լսեք ամեն մի բառը։ Սա վերաբերում է ամբողջ աշխարհի հայությանը։ Եվ հասկացեք իրականությունը, իրականում ինչ է կատարվում։ Իրականում, ում դուք անվանում եք Քրիստոս, ձեր Տերը, մարդը ընդհանրապես ինքն է իր գլխի, իր մարմնի, իր ընտանիքի Տերը, չկա այլ Տեր։ Տիեզերքը դատարկ է։ Երկրորդը, այն որ արտասահմանում համարում եք դա ձեր հայրենիքը, դուք այնտեղ օտար եք, օտար էլ կմնաք։ Եվ սա ինչ եմ ասում, օտար եք, օտար էլ կմնաք, մի պարս պատճառով։ 57,000 տարի տևում է երկրագնդի 34-րդ մարդկային ճակատագրերի այս ամբողջ հայտարագությունը, որը միակն է ամբողջ տիեզերքի պատմության, երկրագնդի պատմության մեջ։ Ինչպես շեշտել եմ նախորդ ֆիլմերում, անգլացիք տիրելով հայերից աշխարհի տիրապետությունը ոչնչացնում են արժեքները, նրանց պետք է միայն թուրքի, ռուսի և այլ տիպի ջհուդի, որոնք հայրենիք չունեն, նրանց փառաբանելով ոչնչացնի այն մարդկանց, որոնք հանդիսանում են տվյալ տեղամասի, տվյալ հողի, ջրի, էթնիկ հողի Տերը։ Սա լավ հասկացեք։ Ինչ եմ այս ֆիլմը պատրաստել։ Այս ֆիլմը պատրաստել եմ նրա համար, որպեսի հասկանաք, որ արտասահմանում գտնվող հայերը, եթե Հայաստանում հայ չբնակվի, ապա 34-րդ երկրագնդի կործանումից հետո 35-ում ընդհանրապես հայ գոյություն չի ունենա, քանի որ հայը կարող է միայն հայկական էթնիկ հողի վրա գոյատևել այդ աղետի ժամանակ։ Հույնը կարող է միայն Հունաստանում, չինացին միայն Չինաստանում, եթե չինացիք ամբողջ աշխարհն էլ վերցնեն, նրանք կկոտորվեն և մի քանի 100 թե 1000 մարդ կմնա Չինաստանում, որոնք կունենան միայն չինական ծագում, եթե հայերս լինենք Չինաստանում, մենք կվերանանք։ Այսինքն մենք պարտավոր ենք լինել մեր էթնիկ հողում, որպեսզի մեր սերունդները մինչև երկրագնդի ավարտը, որը դեռ 6 միլիոն տարի, ամենաքիչը 5 և 4 միլիոն տարի կարող է գոյատևել, մեր հայ ազգն էլ գոյատևի երկրի մոլորակում։ Այս մարդը, Ռոբերտ Խուդոյանը, արտասահմանի հայ է և արտասահմանից Եվրոպայից վերադարձել է Հայաստան, որպեսի հայերին համոզի, որ Տեր կանգնեք ձեր երկրին, Տեր կանգնենք մեր երկրին, փրկենք մեր երկիրը։ Ես իրեն որոշ չափով ճանաչում։ Այս մարդու միակ թերությունը նա է, որ ձգձգելով է խոսում, կոնկրետ չի ասում, ամեն մի հարց եւ վերջացնի։ Բայց այս մարդը ծագումով նա հայ չէ, նա ինքը եզդի է ծագումով։ Եզդին իր եղածը ծախել է արտասահմանում եկել և փորձում է փրկել այն հայրենիքը, որտեղ նաև եզդիներն են լավ զգում իրենց, Հայաստան կոչված այս մի փոքրիկ հողակտորը, իսկ հայերդ առ համարում եք ձեր երկիրը։ Նիկոլ, Սերժիկ, Ռոբիկ, Լևոն, նրանց թևի տակ անցնելով վազում եք ես փողոցից այն փողոցը, այն փողոցից այն փողոցը։ Մի գուցե սրա նման, այս մարդու նման նաև մի քանիսն են եկել, լսեք դուք նրանց,
Դուք այս մարդուն հարցրեք Եվրոպայում եղել է երկար տարիներ. Երբ որ Սիրիայում կատարվեց այդ ամենը և աշխարի տարբեր նմանատիպ տեղերից Եվրոպային արտագաղթում մարդիկ ինչպիսի ճակատագրերի արժանացան, ինչ ճակատագիր ունեցան, նա այդ ամբողջը տեսել, գիտի և ինչ է կատարվել Սիրիայից եկածների, մյուսների հետ, հարցրեք թող պատմի այդ ամենը. Մեկ հարցնի միայն, թե ինչ է նա ցանկանում, որպեսի հայազգը փրկի հայկական մաքուր այրուն ունեցող, թե եզդիական, թե քրդական, թե այլ ազգեր, որոնք Հայաստանում ապրում են, այդ բոլորը միասին կազմում են հայազգը, և նրանք միջուկը, այն մարդիկ, որոնք հասկանում են էթնիկ հողի արժեքը, պայքարում են, ինչու չեք համախմբվում նրանց չորս կողմը։ Ես այս ֆիլմը շատ կարճ եմ խոսում, և ինչն է իմ այս ֆիլմի ասելու նպատակը։ Ասացի, որ մարդը, որը հասկացել է, որ ինչն է ամենից կարևորը, որ այդ մի փոքր հողակտորը, որտեղ իր նմաններն են իջխելու, իր նմաններն են ապրելու, իր նմաններն են բանելու, իր նմաններն են հողը փորելու, նա եկել է այդ հողը փրկելու։ Հարցը այստեղ Արարատ լեռը չէ, որտեղ գտնվում է արդեն ավերված արքայից արքայի ադամանդե տաճարը, կամ այս վանքը չէ։ Հարցը նա է, որ այդ հողը դա մեր գենի հետ միակ խոսացող հողն է, նույնը նույնպես այս մարդու գենի հետ խոսացող հողն է, դրա համար պայքարեք հողի համար, Լևոն, Նիկոլ, Ռոբերտ, թե Սերժ, դրանք բոլորը ծախու, ծախված սրիկաներ են, ազգությամ կիսահայ լինեն, թե թուրք, թե ջհուդ, բոլորի մասին էլ ասել եմ, նրանք և այդ ամբողջ խաժամուժը, դրան գումարած նրանց ոստիկաններն ու զինվորականները, որոնք նույնպես խաժամուժ են, դրանց բոլորին պետք է վերացնել և փրկել երկիրը, քանի որ սպասվում են նա, ինչը դուք մի մասըդ 8 միլիոնդ մտացում եք, որ արխեին եք դուք, քանի որ Հայաստանից դուրս եք, թուրքը հարցակվեց ինչ էլ լինելու ձեզ հետ, ոչ ինչ էլ չի լինելու։ Եվ դրա համար կարմիր մայր ցամաքի մասին։ Այստեղ ես տեղադրել եմ ապաչիներին և այն պաշպաններին իրեն ցողը, իրեն ջուրը մարդկանց, որոնց անգլիացիք, իսպանացիք, ֆրանսիացիք վերացրեցին, և այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա, Մեքսիկա և այլն անիծված այդ մայր ցամաքում բնակվում են եվրոպացիներ, նույնը նույնպես հայեր ամբողջ Ամերիկա կոչվող մայր ցամաքում, որը կարմիր մայր ցամաքն է, 1.3 միլիոն հայ է բնակվում այդտեղ։ Ինչ է ասելուս նպատակը։ Դուք այդտեղ կործանվելու եք երկիր մոլորակի կործանման հետ, հաջորդ սերունդները ծնվելուց Հայաստանում այլևս լինելու է անապատ, ոչ մի մարդ չի բնակվելու, քանի որ հայ չի լինելու այնտեղ, և այնտեղ թուրքեր, ռուսներ, թե պարսիկներ ով լինի, բոլորը վերանալու են, և այդ տարածությունը մնալու է այդպես, հետագայում Պարսկաստանում կամ մոտակա երկրներում, եթե որևէ մեկը կգոյատևի, ապա նրանք կգան և Հայաստան կոչված մեր տարածությունը այլևս 35-րդ անգամ գոյություն չի ունենա որպես հայ, հայը այդ մեծագույն ազգի անվամբ։ Եվ ինչ է ձեզ սպասում արտասահմանում։ Ձեզ թվում է, որ Հայաստանում կատարվեց մորդ, այդ նույնը չի կատարվելու եվրոպական երկրներում, Ամերիկայում և այլուր, Ռուսաստանում, այդ նույնը կատարվելու է ամբողջ աշխարհով մեկ։ Անգլիացի հրաման են տալու մեկ
Շապատվա մեջ ամբողջ Ռուսաստանի 2 միլիոն հայերին կոչնչացնեն, աշկը փակեն, որից հետո Եվրոպայում կոչնչացնեն, աշկը փակեն, որից հետո Ամերիկայում. Եթե որոշել են կոտորել, ուրեմն լրիվ են կոտորելու, դրա համար պաշտպան կանգնեք, տեր կանգնեք ձեր երկրին, միաբանվեք. Եվ որ այս ամերիկյան կարմիր մայր ցամաքի կարմրամորդները միավորվեին, եվրոպացիք ինչ նավերով էլ որ գնային չեն կարող ներխուժել նրանց մայր ցամաքը, քանի որ նրանք միավորված ամբողջ մայր ցամաքը կպաշտպանեին. Մինչև 1910-ական թվականները, երբ որ ստեղծվեց արդեն ինքնաթիռներ, մինչև այդ միգուցե նրանք էլ զարգանային. Դրա համար տեր կանգնեք ձեր երկրին, չմտածեք, որ այսօր դուք Բելգիայում եք, կամ գտնվում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, կամ Բրազիլիայում, ձեզ հետ ոչինչ չի կատարելու. Եթե Անգլիայի այդ տականքը, Թագուհին, որը ինքնակոչ աշխարհի տերը իրեն կարգել, հրամայեց բոլոր երկրներին, որ ոչնչացնել հայերին, ամբողջ աշխարհով մեկ ձեզ ոչնչացնելու են, մենք այլևս չենք լինի. Դրա համար այսօր Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, թե Նիկոլ խաղում են այն խաղը ժամանակ շահում, ձեզ կամաց-կամաց վերացնում. Երեք մի փոքրիկ տվյալներ հաղորդեցին, որ մի հարուստ գյուղացուց 40-70 են տարել, այսինքն արդեն այդ մարդուն մորթել են, վերացրել են այդ մարդուն. Այդ մարդը աղքատ պետք է ընկնի երկրից երկրի և մի գուցե ընտանյոք հանդերձ վերանա աշխարհի երեսից. Նույնը կատարվելու է բոլորի հետ, դա Նիկոլը կատարում է շատ հմուտ ձևով, քանի որ Նիկոլը հոգեկան հիվանդ է, նույն հոգեկան հիվանդ են 4 բոլոր ղեկավարները, նրանք, եթե նույնիսկ Լևոնը կիսով չափ թուրք է, Ռոբերտը ազերբայջանցի է, Սերժը ջհուդ և Նիկոլը կիսահայ է, ապա դա չի նշանակում, որ նրանց մեջ կա հայկական գեն կամ նրանք եղել են ղեկավար. Եթե նրանք հոգեկան հիվանդ չլինեին, լինեին նորմալ մարդ, ապա կհասկանային, ինչպես չհասկացավ Գորբաչովը, ավելի լավ է լինել փոքր Հայաստանի թագավոր, քան լինել ծախված աննասուն, որին այսպես թե այնպես վերջում վերացնելու են. Այսքանը, սիրելի հայեր, հասկացեք, որ եթե մենք Հայաստանը կորցնում ենք նաև մեր կյանքը արտասահմանում, մեր ստեղծածը, մեր ունեցածը, իսկ ամենակարևորը մեր կյանքը և այդպիսով կվերանանք։ Մի գուցե մնան որոշ հայեր կիսա ամուսնություն կատարածները, մի գուցե նրանց էլ վերացնեն և Բարբարոսի պլանի երկրորդ մասը Անգլիայի թագուհին անպայման կկատարի, քանի որ կատարեց Արցախում նա, բոլոր տեսակ արգելված զենքերով թույլ տվեց թուրքերին և ադրբեջանցիներին վերացնել հայերին և այսօր իր ցանկությունն է, որ հայ գերիներին չեն վերադարձնում, այլ նրանց մարմնի մասերն են վաճառում արտասահմանին։ Խելքի եկեք հայեր, ամբողջ աշխարհի հայերը վերաբերվում, հարուսներից մինչև աղքատները, խելացիներից մինչև հիմարները, հասկացեք, այս կարմիր մայր ցամաքի էթնիկ բնակիչների ճակատագիրն ենք ունենալու, հասկացեք և տեր կանգնեք ձեր ունեցածին, ձեր երկրին, ամբողջ աշխարհով մենք միայն հյուր ենք։ Եվ լավ կլինի, որ դիտեք ամերիկյան այս ժամանակվա ֆիլմեր, որոնք լավ ցուցադրում են, թե ինչպես են եվրոպացիք, հատկապես անգլիացիք, իբրև իրենք են տերը և ճամբարներ են կազմել տեղաբնիկների համար, մի կտոր հաց են այնտեղ ուղարկում, հետագայում ամբողջությամ վերացնում, մի քանի նմուշ թողնելով մինչ օրս, այսքանը։